Ես Էդիտա Ավանեսյանում ծնվել եմ Արցախում 2013 թվականին, ապրել Սումլա Ստեփանակերտ քաղաքում, սովորել տարոշկոլում։ Հիվե 2023 թվականի սեպտեմբերի 19-ի պատերազմը սկսել է, ես այն միլայն պատրուկոցն հետ շկոլին հիաթում խաղանել իսինկիլեր, հիվե իյային տվա, մոնք բազնք տվա, քեցանք շկոլին պատվալը։ Հետո մի քանի ժամ սպասանում, մաման եկալ է հետաս, մոնք քեցանք Բաբոյան ստոն, Սարոյանի պատվալը։ Հիվե սկսել է բլոկադան, մեր տանը քաղցր ալել, բայց հետո մաման սկսել է փոխանակություն անել, այսինքն հարևան ելել է պեսյուկ, ուրան պետք ալա քաղցր, մաման քաղցրը տվալ է, հարևան էլ մս պեսյուկն ա տվալ։ Ամեն անգամ վեր քշնալիս ընկիլա հայատ, հինգերոցավ միշտ նստելիս ընկիլա, խոսելիս ընկիլա բլագադի մասին, հիպկինի պրծնե պեն, բայց հինգերոցաս մինը ասալ ա, լավ ա պրծնե վեճ, որովհետև ստի մունք աշխարհան տյուս ենք, այսինքն բլոգադին վախտը վեճ լույս ալալ, վեճ գազ ալալ, տելեֆոնի զայդ կան նստած ալալ, ու մունք սաղորը հիատնեին խաղաներիս ընկիլել, վեճ թա տելեֆոնում կլանված ընկիլել։ Բլոգադին վախտը շատ դիժեր ալալ, մունք համոզալ ենք տյուս կյանք, համել օզաչենք տյուս կյանք, բայց հետո հասկացանք, վեր մունք պիտի չի տյուս կյանք, որովհետև դա մեր բնօրրանն ա, մունք դեղ ենք մծացալ, հագնելիքը, ուտելիքը մունք կրեցանք, ստեղծինք ստեղ, բայց ես ուզում գնամ Արցախ աշխարհ, մեր Արցախ աշխարհը ունեղ շատ ղաշանք տեղերը, դե սաղ էլ գիտում ենք, Դեդոն Բաբոն, Գանձասարը, Հյունոտի կիրճը, ես շատ եմ ուզում ետ դառնամ, այդ տեղերը քինամ ու կա տեղեր վեր հսցրալ չում քինամ, քինամ ավելի Արցախ աշխարհը խորը բացահայտի։ Արցախ աշխարհը կարել չենք համեմատինք վեշ մի քաղաքինը հետ, քանի որ դա շատ յուրահատուկ պիներ կան, վեր ստեղ կան վեճ։